Այսօր դեկտեմբերի 24-ին մեր եկեղեցին նշեց Սուրբ Ստեփանոս նախասարկավագի տոնը։ Նա քրիստոնեության համար նահատակված ու սրբացված առաջին սարկավագն է։ Ավանդաբար մեր եկեղեցում այս տոնին ձեռնադրություն է տեղի ունենում։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցին բազմամարդ էր։ Սուրբ պատարագի ընթացքում սարկավագական ձեռնադրություն կատարվեց։ 40 ընծայյալներ ոտք դրեցին հոգևոր առաջին աստիճանին։ 22 ճեմարանցի, քահանայից պատրաստման լսարանի 17 ուսանող և Սյունյաց թեմից մեկ սպասավոր համալրեցին հայ առաքելական եկեղեցու հոգևոր դասը։ Սարկավագը Սուրբ Սեղանի սպասավորն է և քահանայի օգնականը։ Եկեղեցական արարողությունների ժամանակ նա է խնկարկում, ավետարան ընթերցում, վերաբերում կատարում։ Հովակիմ Սրբազանը շնորհավորելով նորընծասարկավագներին հորդորեց Սուրբ Ստեփանոսի նման ծառայել Քրիստոսի եկեղեցուն ու ժողովրդին։ Սուրբ Ստեփանոսի ամբողջ կերպարի գեղեցկությունը քաջության մեջ է։ Մենք քրիստոնյաներս շատ քաջ ենք անվախ մեր հավատքի մեջ, մեր վկայության մեջ, վկայելու տիրոջը։ Այսօրվա այս մեծ մարտահրավերների առաջ կանգնելու անվախ և ասելու, այո, մենք սիրո զինվորներ ենք։ Ասում են հունցքը շատ է, մշակները քիչ են, աղոթեցեք, որ ասած մշակները հանի, ես հավատում եմ, որ հավատացյալների աղոթներով էլ եղավ ես բանը, որ Տերը կատարեց ես ամեն ինչը և սակավագության եղա, և կարիքը նաև կար Տաթևի վանքում, և ինքը Տերը ամեն ինչ տնորինեց և հասանք այսօրվան, հարկ հասան։ Սարկավագներին այսօր ընդունեց Հայոց Հայրապետը։ Նորին սրբությունը հայրապետական իր օրհնությունը բաշխեց, ուրախություն հայտնեց եկեղեցու համալրման առիթով։ Այս թիվը հույս և լավատեսություն է ներշնչում մեր եկեղեցու վաղվա օրվա հանդեպ։ Այսօր առավել քան երբևէ մեր ժողովուրդը կարիքն ունի նվիրյալ և հավատավոր եկեղեցականների, ովքեր կկարողանան բավարարել նրանց հոգևոր պահանջներն ու կօգնեն անսայթակ քայլելու տիրոջ պատվիրանների ճանապարհներով, ասաց հովվապետը։ Ստեփանոս Սարկավագ արդեն իսկ իրանձի միջոցով ներկայացնում է բարի օրինակը սարկավագի, թե ինչպիսին պետք է լինի սարկավագը, ինչպիսի վարք, նկարագիր պետք է ունենա սարկավագը իր ծառայական գործի մեջ. Նվիրում, հանձնարություն, առաստված անսասան հավատք, և անշուշտ պահանջել հարկին նահատակության հոգի և գիտակցություն։ Թող Աստված ձեզ զորացնի, ձեզ ուժ պարգևի իրականություն դարձնելու մեր այս երազն ու տեսիլքը։ Հայոց հովվապետի տնօրինությամբ 2014-ի սկզբին արդեն շատերը քահանայական ձեռնադրության կարժանանան, սարկավագները վեհապար հայրապետից շամագրքեր ստացան, օրը հավերժացավ նաև միասնական լուսանկարով։ Վիկտորիա Կարապետյան, Վարդգես Մանուկյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։